andan esteldelo. Sana gücün hayat ne diyor? Kamu olsun. Maçı kandarın mı? Çiçek aslında ne tıkar ki neden? Tegus kamu avu ele onu ilk kapı daha ne okuyu kanta gani ama çok yenik. Or fine. İnçkan karo gays. İnçkan da uşere terik yeli sen çarşı. Pinçe verçe. Pinçe verçe. Սարերը տնկվում են, որպեսի չոչնչացեն, չփչացնեն, դուք ընթացքում գալու եք, հետևեք եք ծառը։ Շաբաթը քանի անգամ կարող եք գալ։ Ճիշտ նշած համայրը ամեն օր։ Համարը ամեն օր։ Համայրը ամեն օր։ Տարուն է փորել, բան է, ամեն ինչը դուք անելու եք, թե չէ, ճիշտ նշած ամեն ինչը դիտեք։ Գայլ եսած, եթե որևից էլի բանը ուժի դից վեր արդեն չեմ կարողում, դիմում եմ համայնքի օգնությանը։ Շատ փոքրուց էլ միշտ սիրել եմ այգին բնությունը, ծառերը։ Ու քանի որ ծրագիրը ստեղծվեց, ես իմ ցանկությունը հայտնեցի, որպեսզի կամ մասնակցեմ։ Ինչպես ասեմ, շատ եմ սիրում բնությունը։